Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդն այսօր երկորայացով ժամանում է Մոսկվա։ Հոկտեմբերի 11-ից 13-ը Նուլանդը կհանդիպի մի շարք բարձրաստիճան ռուսաստանցի պաշտոնյաների հետ, նրանց հետ քննարկելով երկկողմ հարաբերություններին, ինչպես նաև տարածաշրջանային և համաշխարհային քաղաքական օրակարգին վերաբերող խնդիրները, հաղորդում է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը։ Ռոյտերս գործակալությունը ռուսաստանյան աղբյուրները վկայակոչելով հաղորդում է, որ Նուլանդի այցի գլխավոր խոչընդոտը նրա դեմ Մոսկվայի կողմից սահմանված պատժամիջոցներն էին։ Նուլանդը մեր պատժամիջոցների ցանկում էր և հետևաբար չէր կարող հատել Ռուսաստանի Դաշնության սահմաների անովստի գործակալությանը, փոխանցել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նույն աղբյուրի փոխանցմամբ Նուլանդի այցը հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ Վաշինգտոնն իր կողմից սահմանված անհատական պատժամիջոցների ցանկից հեռացրել է Ռուսաստանի քաղաքացիներից մեկին, որի ինքնությունը սակայն Մոսկվայում չեն հստակեցնում։ Դրանից հետո Ռուսաստանի իշխանությունը ելնելով փոխադարձության սկզբունքից, Նուլանդի անունը ևս հեռացրել են պատժամիջոցների ենթարկված Միացյալ Նահանգների քաղաքացիների ցանկից։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին բացառում է նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիի Ուկրաինա արտահանձնման հավանականությունը։ Ես 100%-ով բացառում եմ, որ նրան կարող են որևէ տեղ արտահանձնել։ Նախ որևէ մեկը նման պահանջով հանդես չի եկել, բացի այդ, առնվազն 6 տարի հետո Սաակաշվիլին կարող է մեկնել ցանկացած երկիր, հայտարարում էր Ղարիբաշվիլին։ Վրացական կառավարության ղեկավարի խոսքով նախկին նախագահը պետք է համակերպվի այն մտքի հետ, որ իր դեմ Վրաստանում կայացված և ուժի մեջ մտած դատավճիռներ գոյություն ունեն։ Որքան շուտ դատապարտյալ Սաակաշվիլին ընկալի դա, այնքան լավ թե իր թիմակիցների համար, հայտարարում էր Վրաստանի վարչապետը։ Միխայել Սաակաշվիլին 8 տարի տևած դադարից հետո գաղտնի կերպով հայրենիք էր վերադարձել մոտ 2 շաբաթ առաջ, նա ձերբակալվել էր հոկտեմբերի 1-ին Թբիլիսիի արվարձաններից մեկում, տեղափոխվելով Ռուսթավիի քնչական մեկուսարան։ Այստեղ Սաակաշվիլին հացադուլ էր հայտարարել, նախորդին նրա բուժող բժիշկը հայտարարեց, որ Սաակաշվիլի ինքնազգացողությունը կտրուկ վատթարացել է։ Ավելի քան 100,000 մարդ է մասնակցել կիրակի երեկոյան Վարշավայում կայացած բողոքի ցույցին, որի մասնակիցները պահանջում էին բացառել Լեհաստանի հնարավոր ելքը Եվրամիության կազմից։ Այս մտավախությունները կտրուկ կերպով աճեցին այն բանից հետո, երբ Լեհաստանի սահմանադրական դատարանն անցած շաբաթավերջին չեղարկեց ազգային օրենսդրության այն դրույթը, որի համաձայն Եվրամիության իրավական նորմերը գերակա էին լեհական օրենքների հանդեպ։ Այս հարցով Լեհաստանի բարձրագույն դատականատյան էր դիմել երկրի վարչապետ Մատեուշ Մորավեցկին։ Բողոքի ակցիաներ կազմակերպելու կոչով Լեհաստանի քաղաքացիներին դիմել էր լեհական ընդդիմության առաջնորդ Եվրամիության խորհրդի նախկին ղեկավար Դոնալդ Տուսկը։ Այսօր Վիեննայում Ավստրիայի նախագահի նստավայրում կայացել է երկրի նորանշանակ կանցլեր Ալեքսանդր Շալենբերգի երթման արարողությունը։ 52-ամյա Շալենբերգը Ավստրիայի կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնել է 2019-ից կանցլերի պաշտոնը զբաղեցնող Սեբաստիան Կուրցի հրաժարականից հետո։ Կառավարության արդեն նախկին ղեկավարը պաշտոնը լքեց անցած շաբաթավերջին երկրում ծագած կոռուպցիոն սկանդալի պատճառով։ Ավստրիական դատախազությունը պնդում է, որ 2016-ից 2018 թվականներին Կուրցի թիմակիցները բյուջետային միջոցներից ֆինանսավորել են իշխող ժողովրդական կուսակցության գովազդային արշավը։ Այս բացահայտմանը հետևեցին իշխող կուսակցության գրասենյակում, կանցլերի աշխատակազմում և ֆինանսների նախարարությունում տեղի ունեցած խուզարկությունները, որոնք ըստ տեղական մամուլի կանխորոշեցին Սեբաստիան Կուրցի հրաժարականը։ Ավստրիայի նորանշանակ կանցլեր Ալեքսանդր Շալենբերգը մասնագիտությամբ իրավաբան է, նախկինում զբաղեցրել է երկրի արտգործնախարարի պաշտոնը։ Իրանի հետ բանակցությունները որոշիչ փուլում են, Իսրայել կատարած այցի շրջանակներում հայտարարել է Գերմանիայի պաշտոնից հեռացող դաշնային կանցլեր Անգելա Մերկելը։ Ըստ իս այն պայմանավորվածությունները, որ ձեռք էին բերվել Իրանի հետ միջուկային համաձայնագրի շրջանակներում, թեև կատարյալ չէին, սակայն օգտակար էին, հետագայում ամերիկյան կառավարությունը Իսրայելի իշխանությունների աջակցությամբ կասկածի տակ դրեց այդ համաձայնագրի կատարումը, ուշադրությունը կենտրոնացնելով փաստաթղթի թույլ կողմերի վրա։ Մենք այժմ միասնական դիրքորոշում ունենք, հարկավոր է կանխել Իրանի կողմից միջուկային զենքի ստեղծումը, հայտարարում էր Մերկելը, նշելով, որ առաջիկայում մեկնարկող բանակցությունները կարող են վճռորոշ նշանակություն ունենալ։